Չենք մտնում, չենք Իրանել ասա, որ չմտնեինք Девочки, лермитич аж гнаться. Իմ կարծիքով սխալ է այդ ուղղությամբ հարցականները, որովհետև եկեք նաեպեսպես համեմատություն հնցվեցնեմ, եթե օրինակ հայտնի անվանի մարդ ցանկացած բնակավարում ինչ-որ հանցագործություն կամ օրենքի խախտում կամ ապօրինություն թույլ տա, դա իրավունք է տալիս հայտնությունը և անվանի լինելը ապահովում է պատասխանատվությունը, եկեք այդպես նայեք ըստ ձեզ, եթե օրինակ ես և մեկ այլ ոչ հայտնի մարդ դրսում ինչ-որ ապօրինի բաներ անենք, պետք է հայտնին կամ պատգամավորը կամ անվանի մարզիկը կամ արվեստագետը պետք է պատասխանատվության չեն տարվի, իսկ մյուսով ավելի քիչ հայտնի է կամ անվանի չի պետք են տարվի, մենք էլ կսկսեց սկզբով այն մեդալը ինչ-որ նվաճել եմ, դա ստարտ ուրատության համար, դրա
ֆեդերացիան ստացել եւ ֆեդերացիայից որը երկար տարիներ ղեկավարել է Սամվել Կարապետյանը հավանաբար ուրիշներ դրանից եւ պետությունից կառավարությունից նախագահական թոշակ նախագահական պարգևատրում արդեն դարձել է վարչապետի եւ հատուկ նախագահի այնպես որ ինչ որ ստացել եմ նույն ձեւ ինչ որ ես մարզել եմ ոչ ավելի ոչ ձեր ունիկա գագիկ զարգացի դարձել մենք մտերիմ հարաբերությունների մեջ ենք այնքանով, ինչքան որ նախատեսել է սպորտը, հաղթ նախագահ, մարզիկ, հայրս մարզիչ կարգավիճակում, ոչ քաղաքական կապ կա, ոչ բարեկամական կապ կա, այսինքն այն ինչ որ ենթադրում է իրանից, մարզիկ, մարզիչ, հաղթ նախագահ, այսինքն ինստիտուտի կառույցի ղեկավար հարաբերությունները. Ոչ մի խնդիր չենք ունեցել, շատ նորմալ մարդկային գործնական հարաբերությունների մեջ ենք։ Ինչպես հնարավոր է գործընթացը որպես մարզաշխարհի ներկայացուցիչ եւ առողջական առողջ մարզաշխարհի ներկայացուցիչ։ Պաշտպանի ես արտադրությունից մեկն նշեցի, միջև ես արտադրությունից հասել եմ ինքնական արտադրությունից տալ։ Ես այս հարցին այնն ոչ թե որպես մարզի, այլ դրամատական որպես ներկայացուցիչ պատգամավոր եւ ինչի չկար ցանկություն մոտս առասարակային վերաբերմունքի process-ների մեջ հաշվի առնելով հարցի բարոյական կողմը այն ինչ որ դուք ես նոր հարցում եք հաշվի առնելով շուրջ 15 տարվա իմ սպորտի հնարավորությունը ծառայությունը բանտարկյանի հետ բնականաբար հաշվի առնելով որ նա է ղեկավարել այս կառույց որտեղ շաբաթվանում ես աշխատել եմ ցույց բարոյական առումով ինձ ցանկալի չէ մասնակից դառնալ ծեսնեին եւ եթե նկատել եք այս ամբողջ ընթացքում ոչ արտահայտվել է ոչ դրական ոչ բացասական ոչ էլ խոսել եմ եւ հիմա է այս պայմանը այստեղ կանգնած խոսեմ հարցի միայն իրավական մասով իսկ իրավական մասից կարող եմ խոսալ այնքան ինչքան որ բարոն գլխավոր դատախազն եմ քանի որ մասնագիտության իրավաբան չեմ եւ ես չեմ կարող խորանալ հարցի իրավական խորությունների ներկությունների մեջ սպորտային առումով իմաստը խոսել բարոյական մասով նշեցի որոշները զրուցել եմ իհարկե դուքևս նշեցի գախնիկ չէր որ այո դայնաշարունակ պարոն Զարգանյանին դինելով նախագահ աջակցել եմ արդյունքներին, որոշները կարծեմ ես արդեն արտահայտել են իրենց դիշկորոշումը, որոշները միգուցե ինչ-ինչ պատճառներով չեն արտահայտել, չգիտեմ, բայց նրանց հետ, որոնց տեսել եմ, որոնց հետ հնարավոր է եղել խոսել, ուղղակի լսել նրանց կարծիքը եւ նրանց, ովքեր որ արդեն հանդես են եկել, բոլորինը հանգային կա։ Այսինքն, որպես հաղորդ նախագահ, նրանք աջակցում են Գագիկ Ծառուկյանին, բայց կրկնում եմ, սա սպորտային չի, այս հարցը սպորտային չի, դիտը սպորտային չի։ Ձեզ անձամբ դժվար կրվեց որոշումը գնալ եւ քվեարկել քաղաքական ներկայացուցիչ, մյուս կողմից եւ մի ինքնություններ այս սպորտային եւ քաղաքական, հա, ձեզ անձամբ դժվար կրվեց որոշումը։ Երկու մասի ձեր հարցը։ Առաջինը, որ ասեմ թե բար չէ զուտ նրա համար, որ ելնելով այս դերումից որ արդարությունը բոլորի համար է եւ եթե պարոն Զարուկյանը եւ ցանկացած բոլորը ովքեր այստեղ չան մեջ որ այսպես խնդիր ունենա աշտար է ցանկություն սա որ այս ամբողջությունը լինի անային հնարավորինս հրապարակային օբյեկտիվ եւ հանրության մոտ վերջնական փառատվեն եղած կազմակերպությունները եւ եթե արդարը պարոն Զարուկյանը եւ մնացած բոլոր ովքեր որ կայանում են արդարացվում իսկ եթե ոչ կարծում եմ արդեն բացառությունը ամեն չեն կարողա պետք է այսպես որ ինչ անենք իրականացնենք արդարացումը այ երկրորդ մասով բնականաբար ինձ համար շատ ավելի հարդ է այն է որ քննության ընթացքում պետք է կարանտին դիալի պարոն Զարուկյանի նկատմամբ իհարկե ինքս չէի ուզի որ այդպես լինի բայց եթե պարոն դատախազը ինչ խոսքում նշեց որ դա կարող է խանգարի քննության ընթացքից ես
Աստարությունը և որենքի